Kuharush 22 milion pjesëra kanë dhënë. Toto Gaming këtë jam. Պարոն Մարուկյան, Ռոբերտ Քոչարյանի սատարող մշակութային, հասարակական եւ քաղաքական գործիչներ շուրջ 36 հոգի հանդես են եկել հայտարարությամբ, նրանք ոչ են անում ազատ արձակել Ռոբերտ Քոչարյանին եւ նաեւ ոչ են անում ազգային օրակարգի շուրջ համախմբվել։ Մասնավորապես հայտարարության մեջ նշված է երկրի ապագայի համար հանձնառու քաղաքական ուժերին, անհատներին հանրությանը ոչ են անում համախմբվել ազգային իրական օրակարգերի շուրջ։ Եթե չստափվեք, հայկական երկու պետությունների անվտանգությունը լուրջ սպառնալիքի տակ է հայտնվելու։ Ընդհանրապես, որքանով անվտանգության հարցը, երկրի անվտանգության հարցը կարելի է կապել Ռոբերտ Քոչարյանին այս գործի հետ, եւ դուք ինչպես եք գնահատում այս հայտարարությունը եւ համախմբվելու կոչը? Եկ աբսուրդ է ընդհանրապես, որովհետեւ չգիտեմ ինչ ասեմ, այսինքն անվտանգությունով սպառնալ Քոչարյանի ազատ արձակումը, դա ուղղակի no comment, այսինքն ինչ, այսինքն ինչ սահմանի վրա Քոչարյանն է կանգնած հիմա, պետքա կանգներ, ինչ պետք աներ, կամ եւ երկու պետությունների անվտանգությունը ինչ կապ ունի քրեական գործով անցնող Քոչարյանի հետ։ Գիտեք, ես կարծում եմ, որ այն աուրան, որ իրենք ստեղծում են, փորձում են ստեղծել, որ ամբողջ հանրությունն է մտահոգված բան, պետք է մի 600 հոգի հայտնի մարդ կոնե ստորագրած լիներ, որ ասեինք, որ այս լուրջ բանը արդեն արժե նայել, բայց ես տեսնելով այդ ցանկը, բնավ այդ կարծիքին չեմ։ Այս ցանկն էլ յուրահատուկ իլյուստրացիա բանն ու աջակիցները, հա։ Իլյուստրացիա բանը չեմ ուզում օգտագործել, որ ինչ որ բան բացահայտվեցին, բան մարդիկ են, որոնք որ ակնհայտ է արդեն յուրաքանչյուրը մի 100 հարցազրույց է տվել կամ տարբեր ձևերով իր աջակցությունը հայտնել, այսինքն նորություն չի, որ մարդիկ թե այդտեղ մշակույթի գործիչ, թե քաղաքական գործիչ աջակցում են Ռոբերտ Քոչարյանին։ Թող աջակցեն, որևէ բան չկա, բայց ասածս այն է, որ դա կապել երկու պետությունների անվտանգության հետ լուրջ խնդիր է։ Ես կարծում եմ, որ չի կարելի երկրի անվտանգությունը կապել երկրում ընթացող որևէ քրեական գործի հետ։ Սա մեկ, եւ երկրորդն էլ այն է, որ ո՞րն է իրենց առաջարկած ազգային օրակարգը։ Այսինքն այն որ հիմա տեսեք, հիմա խորհրդանում լսումներ է, չէ՞, որտեղ խորհրդանը լսում է, թե ինչ բարբարոսություններ են եղել վերջին 15 եւ ավել տարիների ընթացքում, ինչպես են մարդկանց սեփականազրկել, ինչպես են մարդկանց դուրս շպրտել իրենց տներից, քանդել այդ տները, մի 10,000 դոլար փոխանցել հաշվի համարների վրա, որոնք պարտադիր բացվել են դեպոզիտ հաշիվներ նոտարական, եւ ասել վերջ, գնացեք, ինչ ուզում եք արեք։ Հետո այդ հողերը, այդ տարածքները վաճառվել են 100 հազարավոր դոլարներով, այսինքն մարդիկ մի ռոպեում դարձել են դոլարով միլիոնատերեր։ Եվ լսում ենք, եւ պետքա ինչ որ մարդիկ լինեն, որ դա համար պատասխան տան, չէ՞։ Պետքա ինչ որ մարդիկ լինեն միլիոնատեր, որ այդ փողերը բերեն հետ վերադասնեն, չէ՞։ Հիմա սանից լավ ազգային օրակարգ կա, այսինքն մարդկանց խախտված իրավունքների վերականգնումը նախկին կարգավիճակին կամ դրան մոտ, դրանից լավ ազգային օրակարգ դուք տեսել եք, ուրիշ էլ ինչ ազգային օրակարգ կա։ Ասում եք, մանկապարտեզները սեփականաշնորհել եք, հետ բերեք, էլ ինչ ազգային օրակարգ կա։ Հայտարարվեց, որ անտառները սեփականաշնորհել են, ճիշտ է, Ծաղկաձորում, սակայն որ վարեմության ժամկետը անցած է, քրեական գործ չարուցվեց, բայց պետք է քաղաքացիական իրավական ընթացակարգով հետ վերադարձվի, օրինակ Ծաղկաձոր համայնքին, կեսը ընդեղ Հրազդան համայնքին։ Եվ մարդիկ կան այդ հողերը սեփականաշնորհողներից հիմա, որոնք հայտարարել, որ Քոչարյանին բաց թողեք։ Այդ մեդ հողերը հետ բերեք, այ ախպեր։ Մանկապարտեզները մի հատ հետ բերեք, հետո խոսանք, դենք ինչ եք ուզում։ Ուզում եմ ասեմ, գիտեք, ամեն ինչ այս օրերի ընթացքում բանա էլի դարձել, չի աբսուրդների ինչ որ բանի մեջ ենք։ Եվ ես կարծում եմ, որ այդպիսի հայտարարություններ կարող են լինել, բայց դա որևէ ազդեցություն, որևէ դերակատարում, որևէ
Ձև չի կարող ազդել։ Պարոն Հարությունյան, իդեպ այս հայտարարության մեջ նշվում է մարտի 1-ի ուղղորդված գործը, ընդհանրապես հակասահմանադրական լինելը եւ այլն։ Ի՞նչն է։ Ես ուզում եմ այդ դուք հետեւելով այս գործընթացին, դուք տեսնում եք արդյոք որևէ հակասահմանադրական քայլ, դուք տեսնում եք մարտի 1-ի գործի բացահայտման ուղղորդված միտում թե ոչ։ Սա խլի ի՞նչն է ուղղորդված, ի՞նչն է հակասահմանադրական։ Բացահայտվել է, որ քրեական գործով նյութեր են կեղծվել, հա, բացահայտվել է, որ նյութեր են կեղծվել, որ մարտի 1-ը չբացահայտվի, այդ մի ուղղություն, բացահայտվել է, որ գաղտնի իրավանի հիման վրա գործողություններ են արվել, այդ մեկ այլ ուղղություն, եւ բացահայտումները գնում են, եւ մի մեծ քրեական գործ կա, եւ այն մյուս սպանությունների մասով էլ դեռ շատ մեծ աշխատանք ունենք անելու, որ կոնկրետ մարդասպաններին գտնենք։ Հիմա դրա հակասահմանադրական գործընթացը ո՞րն է։ Այն որ իրանք պարկուշներ են փոխել, դա հակասահմանադրական չի, որ հիմա փորձում են գտնել իրական պարկուշները կամ ովքեր որ կեղծել են, փոխել են այդ պարկուշները, նրանց դեմ քրեական հետապնդում է սկսվել, դա հակասահմանադրական է։ Հասկանում եք, այս գործի շրջանակներում ոչ միայն նրանք են ապականվել, որոնք անմիջական մասնակիցներ են, հա, այսինքն մարդասպաններ, մարդասպանների հրամանները տվողներ, իրավիճակ ստեղծողներ, որ մարդասպանություն լինի, այլ նաև նրանք, ովքեր նոր սերնդի հետո եկած գործիչներ են, որոնք այդ եղած արհավիրքը փորձել են այտենց դասավորել, տեղավորել, որ պրոբլեմ չառաջանա հետո։ Այսինքն քանի սերունդ է դրա մեջ թաթախված։ Ու ասում են, հա, ի՞նչն է, ի՞նչ հակասահմանադրական։ Այո, հակասահմանադրական, էլի մենք ասենք հաստատ։ Հա, չենք վախենում, ոչ զոմբիների քննադատությունից, ոչ ոչ մեկի։ Որտե՞ղ է սա հակասահմանադրական։ Այդ ի՞նչ են արել հակասահմանադրական։ Պարոն Մարուկյան, գալով սահմանադրական դատարանի նախագահի լիազորությունները դադարեցնելու նախագծին, ձեր խմբակցությունը կողմ քվեարկեց։ Այնուամենայնիվ, իշխանությունը չի բացառում, որ եթե այս նախաձեռնությունը սահմանադրական դատարանում տապալվեց, ապա կունենա պլան Բ, պլան Գ, տարբեր պլաններ, մինչև կլուծի սահմանադրական դատարանի խնդիրը։ Ինչպես եք գնահատում, եւ դուք արդյոք այդ բոլոր տարբերակներին կողմից կլինեք սահմանադրական դատարանի խնդիրը լուծելու։ Ուրեմն ցանկացած ոչ կոնվենցիոնալ process մենք չենք աջակցել եւ չենք աջակցելու նաեւ ապագայում, որը կլինի սահմանադրությունից դուրս, իրավունքի գերակայությունից դուրս, մենք չենք աջակցի ոչ մի գործընթացի։ Եվ ովքեր որ լոբինգ են անում, որ վարչապետը գնա նման գործընթացների, նրանք վարչապետին դրդում են եւ իշխանությանը դրդում են կատարել այնպիսի գործողություններ, որը համար հետո պատասխան տվողը դրդողը չի լինելու, այդ լոբինգը անողը չի լինելու, պատասխան տվողը լինելու այդ որոշումը կայացնողը։ Իշխանությունը այս առումով պետք է շատ զգույշ լինել, այսինքն պոպուլյար է ծայրահեղ բաներ հիմա խոսալ, ծայրահեղ, եկեք հավաքվենք, գնանք դուրս շպրտենք պատուանիզմ, ասես բաներ են ասում, ասում են, օ՜, կեցեք, ծա փարում են, այո, հալալա ձեզ բանը, այս մորանում են էլի, որ Հայաստանը ժողովրդավարության ուղուց շեղվելու որևէ տարբերակ չունի, եւ իրավունքի գերակայությունը չի կարող ոտնատակ դրվել։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը աջակցել է կոնկրետ գործընթաց, եւ մենք ցանկացած process նայում ենք case by case, այսինքն կոնկրետ գործընթացներով։ Երբ որ ասվել է եկեք գնանք դատաները շրջափակենք, ասել ենք սխալ է, մի արեք, դատապարտել ենք, հայտարել ենք, ասենք ձեր նպահ մնացեք, չեն լսել մեզ, արել են, այսօր problem ունեն։ Երբ որ ասվել է դատավոր չեն անդամեն, ասել ենք սխալ եք մեկնաբանում։ Երբ որ մեկը եկել է իրան հայտարել է, որ ես եմ ՍԴ նախագահ, ասել ենք սխալ է, չի կարող այդպես լինել։ Այսինքն այն ինչ որ արվել է իրավունքի գերակայությունից դուրս, մենք ասել ենք չի կարելի անել։ Բայց այս գործընթացը սա սահմանադրական գործընթաց է, խմբակցության սահմանադրական իրավունքն է, խմբակցությունը իրացնում է իր իրավունքը, մենք քննարկել ենք, նայել ենք եւ որոշել ենք, որ պետք է աջակցել, որ սահմանադրական դատարանում կոնկրետ կարգապահական թույլ տրված խախտումները քննարկման առարկա դառնան եւ դրա հիման վրա որոշում ընդունվի։ Ես հույս ունեմ, որ սահմանական դատարանի դատավորները փակ գաղտնի քվեարկությամբ խորհրդարանի որոշումը եւ դիմումը կբավարարեն։ Իսկ եթե չբավարարեն, ես դրա հակառակ պլանը չունեմ, որ ասեմ, որ չբավարեն, ես դրանք կտենան։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանրապես վաղ է նման բաներ խոսելը եւ նաեւ չի կարելի նման բաներ խոսել։ Պարոն, գործընթացը կարող է դառնալ փչացվել։ Պարոն, երբ նշում եք, որ դատաները շրջափակելու հետ կապված խնդիրներ ունեն, ի՞նչ է կախնակում։ Խնդիրներ ունեն, խնդիրներ։ Դրսում խնդիրներ ունեն միջազգային նորեկալիզի ԽԽՎ-ի դեպքում, ականատես։ Ես տարբեր
զգացողություններ ունեմ, որ նաև այս վերջի դեպքը այդ դատավոր Դանիբեկյանի նկատմամբ տեղի ունեցած եւ վարչապետի խոսքերին ցիտելով, դա մտածված հենց ձեւով արվել է, որ վարչապետի խոսքերը ցիտեն։ Այսինքն վարչապետը այդ խոսքերը երբ որ ասել է, դրանով հնարավորություն է ստեղծել, որ այս մարդիկ օգտվեն դրանից։ Պետք է հնարավորինս ուշադիր լինել այս առումով։ Եվ ես կարծում եմ, որ այո, սրանք կարող են իրենց ամբողջության մեջ հանգել մեզ համար պրոբլեմի։ Ես երբ որ ասում եմ, որ չի կարելի ԶԼՄ-ի նկատմամբ գործողություններ անել, կոնկրետ ասենք Հայելի ակումբի հետ կապված, ինձ ասում են, բա լավ այդ հոդվածը, որ գրել են, չի դեմ, կներեք, ես բովանդակությունը չեմ քննադատում։ Այդ բովանդակության համար իմ աչքերը չի ուռել, ոչ էլ դրա ֆանատն եմ եղել երբևէ։ Բայց մենք չենք կարող այնպիսի գործողություններ թույլ տալ երկրում, որի համար պետությունը կտուժվի։ Եվ ես տեսնում եմ, որ այս գիտակցումը նաև իշխանության մեջ կա։ Տեսակ քրեական գործ հարուցվեց եւ հետեւաբար պետք է ամեն ինչ իր բանով լինի, իր շարքով, կարգով, ընդհացակարգով, համանդրությամբ եւ իրանքի գերակայության սկզբունքով։ Դա դեռ պնդում բանալիության չէ, կարծում եմ, որ մեկ անգամ լինի պատասխանատվության ինստիտուտ։ Կարծում եմ, բայց չեմ կարծում, որ օրենքը պետք է կիրառվի ընդրողաբար։ Եվ բոլոր հետապնդվողներին պետք է պատասխանության ենթարկեն, ավելին ես կարծում եմ, որ խափանման միջոց կալանքը, դա բացառիկ խափանման միջոց է եւ այն պետք է կիրառել բացառիկ դեպքերում։ Չի կարելի բոլոր դեպքերում կալանք կիրառել։ Եվ ես համեմատություն եմ արել։ Նույն հոդվածով մեղադրվում է Արմեն Գեորգյանը, Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավարը նախկին։ Ավելի ծանր մասով, որպես նա ի պաշտոն է դատարանին, գործնի միջամտ է ստացող քրեական գործով, հա։ Նա այսօր ազատության մեջ է։ Հիմա երբ որ անկախ դիտորդը փորձագետը նայի, ասենք եվրոպական կամ ամերիկյան կամ ցանկացած, պետք է ասի, որ այստեղ խնդիր կա։ Մինչդեռ այդ խնդիրը մենք երկրի ներսում տեսնում ենք, մենք ենք ասում։ Մենք սպասելու ենք, որ կան ինչ-որ զեկուցողներ, բաներ, մեզ ասեն, այս բաները սխալ է կարել, մեզ էլ ասեն, այդ Էշիա ականջում քնած էիք, բայց ի՞նչ բան էի, որ չէիք տեսնում, որ ինձ խախտումներ կա։ Մենք տեստում ենք, ժամանակին ասում ենք, լսել է պետք, ընդդիմությանը լսել է պետք, այլապես կյանքնա ցույց տվել ու փորձնա ցույց տվել, որ ընդդիմության անտեսումը չեն լսում, դա խնդիրներ ունենում։